2019 թվականը դիեր մարտահրավերներով դասավանդիր Հայաստանի համար, եկել էր ժամանակը անցում կատարել ստարտափից ավելի հասուն և մեծ կազմակերպության։ Եվ ինչպես լինում է անցումը բոլոր կազմակերպություններում, հիմնադրամը ևս բախվեց մի շարք խնդիրների, և արդյունքը եղավ այն, որ կազմակերպությունում և մշակութային խնդիրներ առաջացան և կատարողականի հետ կապված։ Boston Consulting Group-ի կողմից իրականացվող հարցման հիման վրա մեր կազմակերպությունը, որ տարիներ շարունակ եղել էր առաջին հորիզոնականներում, գահավիժեց դեպի վերջին հորիզոնականներ և եկել է ժամանակը հիմնարար փոփոխություններ կատարելու։ Արդյունքը եղավ այն, որ ներդրեցին մի շարք համակարգեր։ Եվ այսպես մեր թիմային հաղորդակցություն։ Թիմը միասնաբար ստեղծեց հարթակներ, որոնց շրջանակներում քննարկում, վերլուծում և առաջկա առաջնահերթություններն էր սահմանում, ինչպես ամբողջ կազմակերպության գործունեության, այնպես էլ առհասարակ ներթիմային մշակույթի մասով։ Եվ սա հավելում են հանդիպումների և հաղորդակցման մյուս բոլոր հարթակների, որ թիմն օգտագործում է, որպիսի լինի սահուն և հստակ համագործակցություն թիմի միջև։ Երկրորդ քայլով ներդրվեց միասնական գործիքակազմ, ինչպես նաև ընթացակարգեր, որոնք մի կողմից կսահմանեին միջթիմային համագործակցությունը, իսկ մյուս կողմից չէին սահմանափակի թիմի ճկունությունը նորանոր նախաձեռնությունների ներգրավման գործում։ Իսկ միասնական գործիքակազմը հենց ասվանան էր, հարթակ, որտեղ ամփոփվեցին մեր բոլոր նախաձեռնությունները, մեր բոլոր նախագծերը և որտեղով էլ իրականացվում է նախագծային կառավարումը։ Եվ իհարկե, պակաս կարևոր չէ կատարողականի գնահատման և խրախուսման մեխանիզմների գործընթացը։ Մենք մեր առաջ խնդիր դրեցինք, որպեսզի ունենանք հստակ, թափանցիկ կատարողականի գնահատման գործընթաց, աշխատավարձերի սանդղակ, որը հնարավորություն կտար անկախ բանակցային հմտություններից յուրաքանչյուր աշխատակցի համար ունենալ միասնական մոտեցում։ Սրան գումարվում են նաև խրախուսման մեխանիզմները, որոնք մի քանի ուղղվածություն ունեն. թիմակիցների առողջական և մենթալ առողջությունը, որ ներառում է առողջական ապահովագրություն, հոգեբանական ծառայություններ և այլն, մասնագիտական առաջընթացը, որը ներառում է մագիստրոսական կրթաթոշակ, տարատեսակ տրեյնինգներ, ինչպես երկրի ներսում, այնպես էլ թիչ որով միջազգային ցանցի շրջանակներում, ինչպես նաև շատ այլ խրախուսման մեխանիզմներ, որոնք կապված են ծնողավարման հետ, երեխաներին տրվող աջակցության և այլ ուղություններով։ Իհարկե, այս ողջ բարելավման գործընթացը միշտ պետք է շարունակական լինի։ Եվ գիտեք, շատ կարևոր է, երբ որ գործընթացը գործընթացով, նախաձեռնությունները նախաձեռնություններով, որոնց մասին ևս նշեց իմ գործընկերը, այս ամենը եթե չափում ես ու տեսնում ես արդյունքը, իսկ մարդկանց այդ գործ ունենալ ու չափելը բավական բարդ բան է։ Օրինակ, Boston Consulting Group-ի կողմից engaging for results, նման մի հարցում է կազմակերպվում, teach for all մեծ ցանցի անդամների շրջանակում մոտ 5 տասնյակ կազմակերպություններից ստացվում և հավաքագրվում են տվյալներ, այդ թվում նաև դասանդիր Հայաստանից։ Եվ գիտեք ինչ, արդյունքը եղավ խիստ գոհացուցիչ, մենք հայտնվեցինք լավագույն քառյակում։ Կոնտրաստը շատ մեծ էր, հա, նախկինում գրեթե վերջում էինք, հիմա մենք լավագույն քառյակում ենք և շարունակում ենք սա իհարկե պահել։